մենք դասարանի մեջ ինը օքեյ ենք, ասեն աս դրան այո դառնալու դրատպեսեր միշտ առանցին էր այդպեսեմ, ասեն մեզ հետ շատ շփում եւան չեր ունենար, ասեն մեկ անգամ բան եղած է որ Երուսաղեմ ասեն բան իր բահարանի մեջ կողացված բան ջարվեցա ու ինքը պետքեմեն պերած էր եւ բան իր բահարանի մեջ են այդ բանը գտնվեցավ եւ ինչ էր գտնված ինչ էր գտնված բան 5 դագարան օրերից մի օր խուզարգություն է եղել այդ Սուրբ Հակոբում ժառանգավորած վարժարան ու իր բահարանից յուրականչուր աշակերտ ինք իր բահարան ունի, այսինքն սպակված իր բահարանից ելեր է միած, այսպես ասած, շատ թանկարժեք աստվածաշունչ, հա, որը Սուրբ Բեթլեհեմի եկեղեցուն է պատկանել ծրել Երուսաղեմին, չէ՞ էլի, ու այսպես ասած ինքը արդեն փացահայտվել է, որ ինքը ինչ-որ իրեր է տեղափոխում, այլ ընկերներ ևս իրենց դասարանից, ինչպես հիշում եք իմ վերջին այդ մամլո ասուլիսի ժամանակ հունիսյան ձեզ ասել էի, որ գա մի այլ, ուրեմն, էլի սան Երուսաղեմի Արկարժան Խաչիկ Բալկչյան Գյուրեղյանը, որ վկայել էր, որ 1774 թվականի ուրեմն հիմնատրված Ամստերդամում հայկական հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցում դարիներ առաջ Արամ Աթեշյանը ձախել էր փողով, հա, չգիտեմ գումարը ինչ կանով, անշուշտ մի աստվածաշունչ, հա, ուրեմն այդ ամբողջ բանը ասողը Խաչիկ Բալկչյանը ևս այստեղ է հիմա դահլիճում նստած է, հյուր քիչ առաջ ուշանալով եկավ, ուրեմն երբ որ ասում էր, ես զարմանում եմ որ ինչպես կարող է Բոլսո Պատրիարքի այսպես ասած հաթորը այժմ սպաղեցնող մարդ կարող աստվածաշունչս վաճառել, այսին շշմելու բան է դա, ես չեմ լսել որևէ հոգեվարականին որ վաճարկի անի աստվածաշունչը, հա, այսպեսի բան, բայց դա եղելություն է, հիմա այդ աստվածաշունչը գտնվում է Ամսերդամի մեր եկեղեցում, նրա սեպականությունն է եւ փողի թիմած, այսին մարդը աստված գիտի որտեղից հայտնվել, երբ որ մենք փոլորս գիտենք որ հատկապես սպիրկահայերը արևմտյան Հայաստանի Գիլիգիայի հետ մեր մնացորդացի մնացորդած ինչ որ փրկվում է, հա, նվիրում են Սուրբ Էջմիածնին, Մայրաթորին կամ Գիլիգիայի Գատովոստյան կամ Մադենաթարանին, չէ, որ դա մեր փոլորին պատկանող այսպես ասած ազգային հոգևոր արժեք է եւ չես ծախի էլի, դա մի քիչ անհետեցություն է ու դա եղել է ընդամենը դարիներ առաջ, այսինքն ոչ թե մանկության ժամանակ, իսկ հայր Մանուել Երգատյանի ոտիսականը, որ ես այդ մամլասուրիսում ձեզ ներգրավել էի, հայր Մանուել Երգատյանը ցերպակալվել է 1980 թվականին Կոստանդնուպոլսի օտանավագայարանը լքելիս, հենց դուրս գալուց դեպի Երուսաղեմ ճամփորդելիս իր այդ մանուկ հասակի երեխաները, որոնք պետք է երթային հոգևոր ուսում ստանալու ժամարան Երուսաղեմ, ու իրեն ամփաստանում էին, որ պատմական Հայաստանի հողերը բռնազավթա զամանելու մեջ երեխեքին անընդհատ, այսպես ասած, հայ ազգային մոլակառության հասնող ֆանատիկ պատմություններ պատմելիս եւ նաեւ այդ շունը, որ եղել է տարածքում, ջեմարանի տարածքում, Աթաթուրք անվանելու մեջ, որ երեքն էլ անհետեցություն է եւ նման բան անշուշտ տեղի չեր ունեցել, բայց հայ հոգեվորականի անդեպ նման բան, որը այդ մարդը, հայր Մանուել Երգատյանը, դարիներ թուրքական բանդերում շատ չարքաշ դարաբալից դանչալից գյանք տանելուց հետո հիվանդություններ էր ցերկ բերել մարդը եւ ազատվելուց հետո շատ երկար դարներ բանդ մնաց, ազատվելուց հետո երբ որ իրեն շնորհք պատրիարքը ուղարկեց Հոլանդիա, որպեսի հոգևոր ծառայություն մատուցանի այդտեղի համայնքին, լինելով 15-երը Էնթովեն քաղաքում հանդիպում է ուրեմն Սահակին հետ, Սահակաշի հետ եւ իրեն անցամ ասում է, որ գիտես այդ ժամանակ որ ինձի այդպես դանչեցին, բռնեցին այրոպորտ եւ բան, ինձ մատնել էր Արամ Աթեշ, հա, ու անշուշտ անակնկալ եւ ասելից լաց է եղել, ասում է ես կարող եմ աստվածաշունչի վրա վկայել Սահակաշի, որ ասածներս ճշմարտություն է եւ իրեն իբրև ականադես բան իրենց բոլոր թասնյերներին այդ մասին հայտնվել է, որ նման բան է տեղի ունեցել, Տեր իր գենթանոթյան օրոք որ ասել է եւ շաբաթներ անց հայր Մանուել Երգատյանը վախճանվել է, ուստի այսպես ասած միակ վկայությունը որ այժմ գա, դա Սահակ Ակկաշի արդապերածն է այսօր ձեզ, ես եմ երևի ներգրավում, բայց իրեն ասածը դա էր, սա է որ դա շշմելու բան է։